Սամվել Բալասանյանը, ստանձնելով Գյումրի քաղաքապետի պաշտոնը, մեկ անգամ ավագանու նախկին կազմով արտահերտնից թրավիրեց, հրատապ համարելով նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանի պաշտոնավարման վերջին մի քանի տարիների ֆինանսական աուդիտորական ստուգումներ անցկացնելու անհրաժեշտությունը, սակայն ավագանին մերժեց։ Այսօրվա նիստի օրակարգում ևս այդ հարցն ընդգրկված էր, սակայն այն օրակարգից հանվեց։ Այս պահին ֆինանսների նախարարության վերահսկողական տեսչությունը երկու հանձնարարականով գտնվում է քաղաքապետարանում և ստուգումներ անցկացնում տարբեր ուղություններով։ Երկրորդը, ուրեմն Լիազոն Մարմինը հաստորեն նաև հանձնարարական է տվել մեր մարզպետարանին, և հիմա մարզպետարանի բոլոր վարչությունները այստեղ աշխատում են, նաև նրանք նույնպես ստուգման ու ընթացքի մեջ են։ Արարգություններ կա։ Չկա, ուրեմն բերեք քվեարկենք առանձին, հանում ենք հարցը, հինգերորդ հարցը, ովքեր են կողմ։ Ո՞ր հանելու։ Հանելու, այո։ Դեմ, ձեռնպա, մեկ դեմ։ Ֆինանսների նախարարության ստուգումների ավարտին նաև եզրակացություն կտրվի, որի ավարտից հետո նոր միայն անհրաժեշտության դեպքում անկախ աուդիտորական ստուգումներ անցկացնելու հարցը կրկին կմտնի օրակարգ։ Այսօրվա ավագանու նիստում մի քանի ոլորտներում տիրող վիճակի մասին չակերտներ բացվեցին։ Սամվել Բալասանյանը հարցրեց, թե ինչու են բոլորն ուզում դառնալ մանկապարտեզի տնօրեններ։ Ես անպայման պետք է այդ հարիշներին մրցույթով նշանակ ու դուք դի օգնեք ինձ, ես հարցը գիտեք ինչ հարց է, բոմբի պես բան էլ ինձ է ապար։ Եվ ես որա դրության պատահական չէ, որ ես չգիտեմ, հետ է միացրել էր ինչոր գումար, էր միջոցառում էր, նաև ես 40 միլիոն, 30 միլիոն, նա զարմանոս, ես ես ձաղ, ես ում վրա են, ես տաշի տուշին արա, չէ մա բյուջեի վրա, որ 4 ամիս աշխատավարձ չի տրվում։ Կրթության բաժնի նորանշանակ պետ Արմեն Նախշկարյանը ներկայացրեց նոր պարտեզ, մանկապարտեզը լուծարելու հարցը։ Այս կառույցը ավելնոր կառույց է և գումարներ խեղդող կառույց է, ուստի հիմնավոր է դրանց վերակազմակերպումը։ Ուրեմն տարեկան մոտավորապես 13 միլիոն դրամի տնտեսում ունենք։ Նոր պարտեզ, մանկապարտեզը լուծարվեց։ Օրակարգում նաև այսպես ասած հանրային չայկայի օտարման որոշումը չեղյալ համարելու հարցներ, հիշեցնեմ, որ 1959 թվականի չայկա մեքենան աճուրտով օտարվել էր ընդամենը 100,000 դրամով, գնորդն էլ Գյումրիի նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանի եղբայրն էր, Գևորգ Ղուկասյանը։ Ակնհայտ սխալ է, գնահատել է ավտոմեքենան կադարվել է գնահատում փորձագիտական կենտրոնի կողմից և պարզաբանվել է, որ հին արժե 4,140,000 դրամ։ Դինելու այդ պատճառով որոշել ենք բեգանել որոշումը նախկին և մեքենան վերցրել համայնքի հաշվիքը։ Չայկա մեքենան համայնքին վերադարձնելու որոշմանը ձեռնպա քվեարկեց ավագանու 7 անդամ, որը զարմացրեց քաղաքապետին։ Հայկական ընդդեմնիկ ձկնատեսակի իշխանի պահպանման և բազմացման փորձերը շարունակվում են։ Բնապահպանության նախարարության նախաձեռնությամբ Սևանալիճ բաց թողնվեց 366,000 մանրաձուկ, 20,000 ամառային իշխան և 166,000 գեղարքունիկ տեսակից։ Արձվանիստ գյուղի բնակիչ Ռոբերտ Ղարիբյանի խոսքով լիճ բաց թողնված մանրացկան մեծ մասը չի ապրի, ձկները սատկում են լիճ լցնելու ընթացքում, ճայրիկեր են դառնում, որոշ մասն էլ ջրին չի հարմարվում։ Ես իշխանը ձևական թողնել, այս մեր իշխանը չի, ես օրինակ սրան համամիտ չեմ թողնել, որտեղ մենք ունենք լավ այն ձկնաբուծարան, որը աճում էր ու աշխատում էր ավելի լավ, քան ստեսի բերեն սրա թողածի 30%-ը, եթե սաղմնա լավա, իսկ ձկնաբուծարանը 100% լիճում էր լիճ, լիճում էր լիճկին, այս կարճախտյուրին, դա որ… Ձկնորսությունը Սևանի հարակից գյուղերում ապրող բնակիչների հիմնական ապրուստի միջոցն է, ձուկ չկան, մենք էլ չկանք, ասում են գյուղացիները։ Դե իշխանն էլ, ինչի մենակ սիկե, կողակն էլ կարասն էլ, իսպար վերանում են ժողորդը, այդ ուղ լրագրողները թերտով տպում եք, սիկը վերացավ, սիկը ես էլ եմ ասում, ոչ մեկ չասում, կողակն ինչ հեղա, կարասն ինչ հեղա, մենակ սիկ… Սրանք էլ է վերանում։ Հացարձակապես էլ, սիկ են կա, սիկ են կա,
կողակը բացարձակապես է վերացել։ Բացարձակապես։ Մենք էլ ենք վերանում, բայց մենք ստեղ ենք էստեղի մարդիկ։ Որ չեղավ, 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 եթե չեղավ, եթե չեղավ, ձուկ ուրեմն ժողովուրդը հաշվեք չկան, սրանք էլ պարզապես սրանք էլ չեն, թողենք այդ ամեն ինչ։ Սևան ազգային պարկ ՊՕԱԿ-ի աշխատակիցները մանրացուկը բաց թողնելուց հետո պետք է հսկեն, որ այն ճայերի կեր չդառնա և չորսվի ձկնակողերի կողմից։ Ազգային պարկի աշխատակիցներից մեկի խոսքով լճում գրեթե ձուկ չկա։ Չկա ձուկ, որտե՞ղ է մնացել։ Չի մնացել ձուկ։ Ասում են կարասն է շատ Սևանում, հա՞։ Ոչ մի բան չկա։ Դա չէ ձուկը, չի բրբուկը։ Սրա 60% խոսք։ Չնի սովոր չի։ Այսինքն դուքներից էլ չի սովորում արդեն սկսում է սատկել կտրածքը։ Այս դեսնեն։ Չէ, սա շատ մոդը, դեր չափից է, ները բուն իսկ կարելի։ Տելել եմ ուղակել եմ։ Որոշեն ասել գործի դեպքից դեր չի։ Նոյեմբերի 28-ից մինչև դեկտեմբերի 28-ը արգելվում է ամեն տեսակի որսը Սևանա լճում։ Ոչ միայն իշխան կամ սիկ որսացողները այդ ընթացքում կպատժվեն, այլև խեցգետնի կարասի որսով զբաղվողները։ Եթե որոշում ենք արգելել, ուրեմն մինչև վերջ պետք է արգելեն։ Ոչ մեկը չի հուսափելու, ոչ մեկը, բոլորը միասին պետք է աշխատենք, որպեսզի կարողանանք այդ մեկ ամիսը պատվող մեր գրադրված պարտականները կատարենք եւ դուրս գանք։ Այս ընթացքում անթույլատրելի է, որովհետեւ մենք զգան ոչով գործը մեկից դուրսեն կամ հենց իրենց կան։ Շատ լավ կլինի, որ հենց իրենք դա հասկանան, պատկերացնեն այն բոլոր դեպքերը, որոնք կբերեն այս ռեժիմի փոխանցումը, ունենույն ունենալու են իրենց հետևանքը։ Այս ընթացքում նպատակը հարմար է, հանրապես լիճ մուտքու երկը մենք արգելանք։ Ոչ թե ասանք ես գետնով կարելի է, կարասով, լիսով ուներ։ Ընդհանրապես որոշում ենք, որ լիճ մուտքու երկը արգելանք։ Արամ Հարությունյանը հավելեց, որ արհեստական միջամտությունը մանրացական պարբերաբար բաց թողումը չի կարող նշանակություն եւ արդյունք ունենալ Սևանա լճի համար, եթե չապահովվի ցկների բնական վերարտադրողական գործընթացը։ Սևանա լճում մեկամսյա ձկնորսության արգելքին անդրադառնալով Հայաստանի Հանրապետության ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության պետ Վարդան Նազարյանը նշեց, որ սա գյուղացիների դժգոհության առիթ կդառնա, մանավանդ ամանորյա տոներից առաջ։ Եթե արգելանքը տևում է մինչև նոր տարվա այդ նախաշեմը, հա 28-29-ը, 27-ը, ժողովուրդը բավականին դժգոհություններ են հայտնում, նոր տարի է, վերջը էլեմենտար հոգսերի հոգալու խնդիրներ կա, բան կա, ես կա, այն կա։ Այսօր բնապահպանության նախարարությունում Խոստրովի անտառ արգելոց ՊՕԱԿ-ի տնօրենի Թափուր Պաշտոնի մրցույթներ։ Բնապահպանության նախարար Արամ Հարությունյանը հայտնեց, որ պահպանել են մրցույթն անցկացնելու օրենքով պահանջվող ընթացակարգը եւ գործել են թափանցիկ։ Հայտարարությունը տրվել է Հայաստանի Հանրապետության թերթով, այնուհետև մեկ շաբաթ հետո նույն հայտարարությունը կրկնվել է կայքերով, նախարարության կայքերով։ Եվ այլ լրատվամիջոցներով մենք հարաբերաբար հայտարարել ենք։ Մրցույթին հայտ ներկայացրած 3 թեկնածուներից ներկայացել էր միայն մեկը՝ Գաբրիել Պողոսյանը, ով արդեն մեկ ամիս աշխատում է որպես արգելոցի տնօրենի տեղակալ։ Այսօրվա մրցույթի քննությանը նա հավանական 100 միավորից ստացավ 80-ը։ Ինչ է նշանակում հազվադեպ կենդանիների տեսակ։ Աշխարհագրական կավարշներում հազվադեպ հանդիպող կենդանիները նշանակում հազվադեպ տեսակ։ Որտեղ հանդիպող տարածքներում աշխարհագրական որևէ տարածքներում։ Այո, աշխարհագրական որոշակի որևէ չէ, որոշակի տարածք։ Ո՞նց է քաջը։ Ինչ է էկո համակարգ։ Էկո համակարգը կենդանիների բույսերի ողջամ պայմանների փոխհարաբերության ամբողջականությունը կոչվում է համակարգ։ Այո։ Ամսեք հաջորդ։
Հանձնաժողովի անդամների և նախարարի տպավորությունը թեկնածուից ընդհանուր առմամբ դրական էր։ Նախարարին հարցրինք, թե ինչպիսի թեկնածու կցանկանար տեսնել մրցույթին։ Ունենք ինչ այն ունենք, բնականաբար, դեռևս 3 օր է ժամանակ ունենք որոշում կայացնելու, բնականաբար նաև այսօրվա թեկնածուի հետ ես ունենալու եմ 1-2 հանդիպումներ, բարձրացնելու եմ խնդիրները, դնելու եմ պահանջները, այն ինչ որ մենք ուզենայինք, այն ինչ որ այսօր համախում չէ Խոսրովի անտար պետական արգելոցի կառավարությանը։ Բնականաբար ես հարցերը դնելու եմ, պահանջները դնելու ենք, լինելու ենք խիստ և լինելու է նաև հանրային վերահսկողություն։ Եվ նա պետք է իր որոշումը կայացնի, այսքանից հետո ինքը կգրի այդ դիմումը, թե չէ։ Բնապահպան ակտիվիստների նախարարության կայքից հայտնի էր, որ թեկնածուներից մեկը Գաբրիել Պողոսյանն է։ Նրանք կարծում են, որ այլ թեկնածուն չունի համապատասխան կրթություն և որևէ կերպ չի առնչվում ոլորտին։ Ես ջրար ոլորտում աշխատելն եմ, ոչ ապրում աշխատել որպես լաբորատորիայի վարիչ, ջրար ոլորտում որպես բազայի տեխնիկական ընդհանուր մեխանիկական բազային որպես տեղամասի պետ, դա եղել է իմ աշխատանքից։ Գաբրիել Պողոսյանը հանդիսանում է նաև Արտաշատ քաղաքի ավականու անդամ, ինչը նշված է նաև Հայաստանի համայնքային կառավարման տեղեկատվական կայքում։ Նաև նշված է, որ նա ունի միջին մասնագիտական կրթություն և հանրապետական կուսակցության անդամ է։ Այնինչ մրցույթի ժամանակ հանձնաժողովի անդամները նրան ներկայացնելիս նշեցին, որ անկուսակցական է և ունի բարձրագույն տնտեսագիտական կրթություն, ստացել է Ռոստովի համալսարանից, ինչը նա նույնպես հաստատեց։ Դա շատ սխալ է, մենք որսագող չենք, մենք որսագողների պատժող ենք, մենք որսագողների դեմ պայքարող ենք։ 3 օրվա ժամկետի ընթացքում բնապահպանության նախարարը կկայացնի իր որոշումը և կնշանակի արգելոցի տնորեն։ Վերջին շրջանում բուրըն քննարկումների առիթ դարձավ այն, որ Փանոս Թերլեմեզյանի անվան Գեղարվեստի պետական քոլեջի տնորեն Նարեկ Արուշանյանի մահից հետո տնորենի ժամանակավոր պաշտոնակատար նշանակվեց Արուշանյանի այրին Աննա Մնացականյանը։ Նշենք, որ վերջինս գրող հրապարակախոս նախկին պատգամավոր Ալվարդ Պետրոսյանի հարցն է։ Նշանակումից դժգոհ են քոլեջի որոշ դասախոսներ, ուսանողներ և շրջանավարտներ։ Քոլեջի շուրջ ծավալված վերջին զարգացումներից հետո ստեղծվել է նախաձեռնող խումբ, որն այսօր քննարկում էր կազմակերպել խնդրի լուծման հնարավոր ճանապարհներ գտնելու նպատակով։ Քննարկմանը մասնակցում էր քոլեջի դասախոս տնորենի Թափուր պաշտոնի թեկնածու Դավիթ Դավթյանը։ Նրա կարծիքով պետք է վերջ դրվի տնորենի աթոռը շարանգաբար փոխանցելու ավանդույթին։ Մասնականի հետ չեմ կապվում, դժգոհ եմ և մասնագիտական խնդիրների մեջ եմ լինելու, թե ուրիշի խորհուրդներով կառավարի, իսկ մասնագետը կոնկրետ դրա մեջ է լինելու և եթե անձամբ ինձ եք հարցնում, ես արդեն 100 տարի դրա մեջ եմ, կարող եմ ընդգրկությունների մեջ մարանալ, դա մի մասնագիտական կրթության միջոցով։ Ազատություն ռադիոկայանի հետ զրույցում տնորենի պաշտոնակատար Աննա Մնացականյանը նշեց, որ տնորենի Թափուր պաշտոնի համար ինքը ներկայացրել է իր թեկնածությունը։ Ընտրությունը կկատարվի դեկտեմբերի 14-ին, իսկ մինչև այդ ինքն է ղեկավարում, քանի որ տարիներ շարունակ ամուսնու հետ զբաղվել է քոլեջի գործերով։ Այս աղմուկը ավելի շուտ շոու է, քան աղմուկ, որտեղ ես եթե բարձրաձայն ասում եմ այն բարոյական ցանկությունը, ինչու եմ ես հայտնվել այդտեղ, դա դեռ չի նշանակում, որ դա միակ հիմքն է, որ ես հայտնվել եմ այստեղ, որովհետև թե կրթության, թե գիտելիքների, թե հնարավորությունների տեսանկյունից իսկապես որևէ արտառոց աննախադեպ խնդիր, որ ես հայտնվել եմ այստեղ, չեմ տեսնում։ Քոլեջի քանդակի դասախոս Հրանտ Հովսեփյանը նշում է, որ քոլեջում կան մասնագետներ, իրենց գործի գիտակներ, ովքեր տասնյակ տարիներ աշխատում են այնտեղ, իսկ Մնացականյանը չունի համապատասխան կրթություն, նա ոլորտի մարդ չէ։ Հանգարց իր այդ բովանդակությունը, իր անունը, իր հեղինակությունը չկորցրեց, ես կուզենայի այդպես տնորեն են։ Տնորենի պաշտոնակատարն ասում է, որ առաջին մասնագիտությամբ մաթեմատիկոս է, իսկ երկրորդ կրթությամբ ազգագրագետ և ունի բոլոր նախադրյալները տնորեն դառնալու համար։ Որքան էլ տնորենը նկարիչ լինի, նա միևնույնն է լծվում է կազմակերպական աշխատանքների բեռի տակ և ինքը իր ստեղծագործական մոտեցումը տվյալ պարագայում չի կարող ունենալ։
Իսկ ես շատ հեշտությամբ կարող եմ կազմակերպել այդ ամեն ինչը պատշաճ կերպով, որտեղ դրա համար գոյություն ունեն համապատասխան մեխանիզմներ, գոյություն գեղարվեստական խորհուրդ, որտեղ կարող են ներգրավել ինչպես ներսի դասախոսական կազմից, այնպես էլ դրսից կարելի է հրավիրել մարդիկ։ Հետո վտանգը օրինակը կարող է ուզենա ազատվել ավակ դասախոսներից, ավակ տարիքի։ Այսինքն շատ սխալ կդիրակումից այդ հանգարտից բանալ։ Դասախոսներն, ինչպես նաև նախաձեռնող խմբի անդամները նշեցին, որ իրենց հաստատության ներսում առաջացած խնդիրները լուծելու համար իրենք նամակով դիմելու են կրթության և գիտության նախարարին, ինչպես նաև վարչապետին։ Ես ինչ էի արել, որ սենց հիվանդություն ձեռք բերեցի։ Զրուցակիցս միավ վարակագիր է, այդ մասին նա տեղեկացել է 7 տարի առաջ, երբ իր առաջնեկին էր սպասում։ Երբ որ գնացի հրավիրության կոնսուլտացիայի, այդ ժամանակ պարզվեց, որ ինչ-որ վարակ կա, ուղարկեցին կրկնակի հետազոտման։ Նախ պարզվեց, որ վարակված եմ այդ հիվանդությունով, ծնողներս իմանալով այդ մասին շատ ծանր դարան, դաժե մայրս ասաց, որ եթե այդ վիճակն էր, չունենա իր բալիկ, բայց ամեն դեպքում, որ առողջացնվ երեխեն, ես չեմ ափսոսում, որ ունեցելը։ 31-ամյակինը վարակը ձեռք է բերել ամուսնանալուց հետո իր ամուսնուց։ Իրենց ասելով, իբր իրենք էլ չեն իմացել, որ ինքը հիվանդ է այդ հիվանդությունով, թե ամուսինս, թե իր ծնողները, ինքը արդեն 20 քանի տարի ապրում է Ուկրաինայում, ինքը ընդեղ վարակվել, ես ստեղ եմ ապրել, ստեղ ենք ծանոթացել, ամուսնացել ենք, գնացել ենք Ուկրաինա, ու հավելյալ անալիզները ընդեղ եմ իմացել։ Այս տարվա վերլուծությունը ցույց է տալիս, որ Հայաստանում միավ վարակ ունեցողների 80%-ը դա Ռուսաստանում և Ուկրաինայում աշխատող միգրանտներն են։ Նաև նրանց կանայք ու զուգընկերները, ասում է Ձիահի կանխարգելման հանրապետական կենտրոնի տնօրեն Սամվել Գրիգորյանը։ Նա ուշադրություն է հրավիրում այն փաստի վրա, որ եթե նախկինում գերակշռում էին թմրամիջոցների ներարկային ճանապարհով վարակման դեպքերը, ապա ներկայում սեռական ճանապարհն է գերակշռում։ Այս տարվա կտրվածքով 62% դեպքերը, դրանք հավանաբար Հայաստանից դուրս, հիմնականում Ռուսաստանի Դաշնությունում և Ուկրաինայում վարակված դեպքերն են, իսկ մի 20%-ն էլ պայմանավորված է այդ դեպքերի կապերով, այսինքն ամուսինների, նրանց հեռական զուգընկերների վարակման դեպքերն են։ Դուք կարող եք տեսնել, որ ինչպիսի մեծ նշանակություն ունի միգրացիոն ֆակտորը գործոնը ընդհանրապես միավի տարածման համար, կոնկրետ Հայաստանի պարագային։ Այսօր Հայաստանում գրանցված է միավ վարակի 1335 դեպք, մինչդեռ իրականում վարակվածների թիվը մոտ 2 անգամ ավել է, բայց մարդիկ չեն հետազոտվում և չգիտեն դրա մասին, ասում է Սամվել Գրիգորյանն ու հավելում, որ այս տարվա 10 ամիսների ընթացքում դեպքերի աննախադեպ մեծ թիվ է գրանցվել մեր երկրում։ Այս տարվա 10 ամիսների ընթացքում գրանցվել է միավարակի 82 դեպք, որը նախորդ տարվա 12 ամիսների ընթացքում էր գրանցվել։ ԹԵԱՀԻ կանխարգելման հանրապետական կենտրոնի տնօրենը այս աճը բացատրում է առաջին հերթին հետազոտվողների թվի աճով, դե իսկ մեզ հետ հարցազրույցի համաձայնած միավոր վարակված կինը ափսոսում է, որ ամուսնանալուց առաջ ուշադրություն չի դարձրել խնդրին և ամուսնուն հետազոտվելու առաջարկ չի արել։ Երիտասարդությանը կոչ կանեմ, որ ամեն դեպքում իրանք հետազոտվեն նոր ամուսնանան։ Ամոթ բան չի, առողջությունը ամենաթանկ բանն է մարդու համար։ Ես չեմ հաշտվում այս հիվանդության, այս դեղեր խմելու հետ։ Շատ ծանր եմ տանում, որ ընդհատ այդ դեղը խմելուց ես հիշում եմ ինչ հիվանդ եմ, կամ ինչ միջոցով եմ ես հիվանդացել, այդ իմ համար շատ ծանր է։ Զրուցակցիս երեխան արդեն 7 տարեկան է, լիովին առողջ է և վարակը նրան չի փոխանցվել։ Մայրն ասում է, որ հետագայում կպատմի տղային այս հիվանդության մասին, որպիսի նա ուշադիր լինի և չվտանգի առողջությունը։ Ամեն դեպքում տղայը ինքը իմանալով թող զգուշ լինի,
Այսօր այս կնոջ հիվանդության մասին բացի ծնողներից որևէ մեկը տեղյակ չէ։ Հարևան, բարեկամ ու ծանոթների կողմից խտրական վերաբերմունք պարտադիր կլինի համոզված ենա։ Դրական մարդկանց հայկական ցանց հասարակական կազմակերպության նախագահ Անահիտ Հարությունյանն էլ հավելում է, որ այս մարդիկ չեն խոսում իրենց հիվանդության մասին, քանի որ բժիշկներից սկսած մինչև գործատուներ շատերը խուսափում են նրանց հետ շփումից։ Դեպքեր են եղել, որ աշխատանքից հեռացրել են մարդուն, ճիշտն ասած չեն հիմնավորել, որ հիվանդության համար են հեռացնում, բայց հիվանդը հստակ իմացել է, որ դրա համար են հեռացնում։ Բժիշկներ կան, որ լրիվ մոտենում են քեզ, ոնց որ դու մի յուրահատուկ մարդ ես, էլի, որին պետք չէ մոտենալ։ Անահիտ Հարությունյանը օրինակ է բերում ևս մեկ դեպք, երբ չափահաս աղջիկը չի ցանկացել իր հիվանդության մասին հայտնել ծեր ծնողներին, սակայն նրա փոխարեն դա արել են հարևանները։ Ծնողները հարևաններից իմացան, որոնք ըստ իրենց իմացել էին ինչ-որ ուժ աշխատողներից, որ այդ կապը դենց էլ չկարողացան գտնեինք, որ կոնես զգուշացնեինք բժիշկներին, չէ՞ որ օրենք կա, որը նաև պատասխանատվության է ենթարկում բժշկին գաղտնիության հրապարակման համար։ Այս տարի մանկական Եվրատեսիլ 2012-ի նշանաբանն է կոտրիշ սառույցը։ Ամստերդամում Եվրատեսիլի ամբեմը ձևավորվելու է սառցե դեկորներով, իսկ մրցույթի մասնակիցները իրենց տակ տրամադրությամբ փորձելու են կոտրել այդ սառույցը։ Մենք արդեն երկու շաբթի առավոտյան կմեկնենք Ամստերդամ և կսկսվի ծավալուն աշխատանքները այնտեղ, նախապատրաստական, մեկ շաբաթ կնկարվեն տեսաբացիկները։ Թվով 10-րդ մանկական Եվրատեսիլ 2012 երկի մրցույթին կմասնակցի 12 երկիր։ Դեկտեմբերի 1-ին Ամստերդամում կայանալիք մանկական Եվրատեսիլ 2012 երկի մրցույթում Հայաստանը կներկայացնի Կոմպաս բենդ խումբը Sweety Baby երգով։ Երբ դու տխուր ես, անձև է գալիս։ Աբրահամը, Դավիթը, Արամը եւ Արշավիրը հանդես կգան հանրահայտ Beatles rock խմբի ոճով։ Պատրաստ են նրանց նոր Հրանտ Մովսիսյանի նկարահանած տեսահոլովակը Sweety Baby երգի հիման վրա։ Տղաները մեկ նպատակ ունեն՝ գերել բոլոր աղջիկների ժպիտները։ Քվարկեն, իսկ չսիրողները չքվարկեն, որովհետև տղաները իրենց երգով են ներկանում, իրենց գրած ստեղծագործությամբ և իրենց ոճով։ Մենք ուզում ենք ցույց տանք, թե որքան են սիրում Beatles-ը։ Տղաները նշեցին, որ իրականացավ նրանց երազանքը և ամեն հնարավոր բան կանեն հաղթանակով վերադառնալու համար։ Դեզի երազանքը էլի ոնց որ հասնել այդ չէի մտածել այդ բեմին, այդ բեմին մի օր կհասնեի, էլի։ Այստեղ հասանք։